Ինչ է քվեարկությունը։ Քվեարկությունը այն գործընթացն է, որի միջոցով քաղաքացիները ընտրում են այն մարդկանց, ովքեր ներկայացնելու են իրենց եւ որոշումներ կայացնելու իրենց անունից։ Երբ բնակիչները քվեարկում են, նրանք վստահություն եւ իշխանություն են փոխանցում ընտրված պաշտոնյաներին։ Նրանք որոշում են, թե ովքեր են վերահսկելու հանրային անվտանգությունը, բնակարանային քաղաքականությունը, ենթակառուցվածքները, կրթությունը, տնտեսական զարգացումը, երթևեկության կառավարումը, պետական ծախսերը, բիզնես քաղաքականությունները, այգիները, համայնքային ծրագրերը եւ քաղաքի ընդհանուր ապագան։ Յուրաքանչյուր քաղաքականություն, որը ազդում է մարդկանց առօրյա կյանքի վրա, կապված է ընտրված պաշտոնյաների կայացրած որոշումների հետ։ Ճանապարհները, որոնցով մարդիկ երթևեկում են, թաղամասերի անվտանգությունը, դպրոցների վիճակը, կյանքի արժեքը, փոքր բիզնեսների աջակցությունը, քաղաքում հաստատվող զարգացման ծրագրերը, երիտասարդների ապագա հնարավորությունները։ Այս ամենը կապված է քվեարկության հետ։ Երբ մարդիկ չեն քվեարկում, նրանք թույլ են տալիս, որ ուրիշները որոշեն իրենց ապագան իրենց փոխարեն։